Բարի ժողովուրդ ջան, բարի ձեզ։ Լավ եք։ Բարով վարչապետ։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Շատ լավ ենք, շատ լավ։ Հա, 11 լավ ա։ Բարով ձեզ, բարով ձեզ։ Բարով ձեզ։ Ոնց եք, ոնց ա տրամադրությունները։ Երեխեք, բարով ձեզ։ Բարով ձեզ։ Բարով եղբայր, լավ ես։ Ուրախ եմ շատ։ Բարով վարչապետ ջան։ Բարով ձեզ, բարով ձեզ։ Նա երեխեքին թող բան բերեն, էլի։ Սպասելի հանդիպում։ Հազար էս քան կլենք։ Հա, ոչինչ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Բուկլետ, քարտեզ, քարտեզ։ Երեխեք կան, երեխեք հələ եկեք։ Երեխեք հələ եկեք։ Սպասեք, երեխեքին ճանապարհենք, քարտեզ։ Որ խնդրեմ մի հատ քարտեզ կտաք։ Հələ երեխեք։ Էս պայ։ Պարոն վարչապետ, Բարև եղբայր։ Լավ եք, եղբայր։ Ամբողջ Կարպի օգնական, բոլորը ձեր հետ են, պարոն վարչապետ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Քարտեզ։ Որ 100% հավաք։ Դու քարտեզը դու բաժանի, բանը, բուկլետները։ Ո՞վ ա քարտեզ ուզում, ժողովուրդ։ Պարոն Փաշինյան, Հա, Լևոն ջան։ Քարտեզ։ Տվեք։ Լավ ես, եղբայր։ Անավան Կարպի ձեր հետ է, պարոն վարչապետ։ Ամսի 28-ին կգաք բան։ Կգաք զորահանդեսը նայելու։ Մի հատ թխված տուր, երեխեն։ Երեխուն թխված։ Տուր, եղբայր։ Հա։ Էլում քարտեզ, էլում քարտեզ։ Էլում քարտեզ։ Էլում քարտեզ։ Բարև ձեզ։ Էլում քարտեզ։ Երեխեքին մի հատ մի րոպե։ Մի րոպե։ Էս քեզ բա մենակ էր ինքը։ Չէ, մենակ էր։ Քարտեզ էր քեզ։ Հա, տալիս եմ բոլորին։ Ասե։ Մի երկու հատ եմ տվել, էլի։ Մեկ, երկու, չորս թոռ ունեմ։ Աստված պայ։ Սպասես։ Հիշում եք, չէ՞։ Սա Մարոշն ես տվել։ Հիշում եմ, ոչինչ։ Պարոն վարչապետ ջան, սա Հովհաննավան ու Կարպին ձեզ ընտրում, ձեր հետ է, երրորդ ընտրությունն է ձեզ ընտրում։ Հիմա տավրացին այս չի կազմակերպում Կարպի Հովհաննավան։ Գիտեք ինչ, որովհետև եկել ենք, ասենք, այս ընթացքում քանի անգամ եմ եկել Օհանավան, եկանք Կարպիում մանկապարտեզ բացեցինք, բան, մի քիչ ուրիշ գյուղեր էլ մտնենք, որ Մեր գյուղն է տավրացին եկեք, սա երրորդ Եկել ենք, եկել ենք, էլի, ուղղակի որ ուրիշ գյուղեր էլ մտնենք։ Ասեք, Յոթ համայնքի կողմից։ Մեր խնձորագործներս, մեր մշակողներս, ունենք պրոբլեմ էս կարկտի հետ կապված։ Ժողովուրդ, գիտենք, այդ կարկուտի հետ կապված խնդիրը մտածում ենք ոնց պետք է լուծենք։ Այն օդայինները էֆեկտիվ չեն ոչ մի կերպ, գիտականորեն ապացուցվում է։ Հələ ընդհակառակը դրանք որ բան են անում, ամպը մաքսիմում մղում են կողքի գյուղը, բայց դու չես հիմա մի օր մենք կմղենք, այսինքն մի օր ուշից Օհանավան, Օհանավանից ուշի, էլի։ Այն հրթիռայիններն էլ մտածում ենք ամենաճիշտ ճանապարհը ապահովագրությունով հարցը լուծել։ Իրոք շատ վատ վիճակի մեջ ենք հայտնվում ընթացքում։ Մտածում ենք, եղբայր, Ես 100 տոննա միրգ եմ աճեցնում իմ քաղաքացի, գյուղացին համար, իմ ընտանիքի համար, իմ հայրենիքի համար, բայց իրականում գալիս է մի հատ կարկուտ ու վերջ, դառնում է զրոյական։ Մտածում ենք ինչ անենք, որովհետև հրթիռներն էլ գիտեք, օդային, քանի որ բանի զոնա է։ Հասկանում եմ, բայց խնդրում եմ ուղղակի։ Անպայման կմտածեմ։ 30,000 բնակչի անունից զանգահարել են, Անպայման, անպայման խնդրում եմ, պարոն կմտածեմ։ վարչապետ, Լսում եմ, հարցում տակ էլի։ Պարոն Էտա երեկ դե հանդիպեցինք, ամսի 16-ին ասել են, որ էլի Երևանում են կլնելու ներկայացուցիչները։ 4 երեխա ունեմ, 70 տարեկան մայր։ Ինչքան ժամանակ ա որ զրկված ես։ 3 տարուց ավել։ 3 տարուց ավել։ Հիմա լուծում ենք խնդրում, լուծում ենք խնդրում։ Աջան։ Քարտեզ խնդրում եմ, քարտեզ։ Հարց ունեմ կարևոր։ Երեկ եղբայր չեք տեսել, որ եկել էին ներկայացուցիչները ու եթերում։ Հա, եկել էին, խումբ կա, չէ, դե խումբ ուներ։ Եկել էին, պայմանավորվեցինք, որ ամս 16-ը Երևանում հանդիպելու ենք։ Ես այն նախարարության առաջ խնդիր եմ դրել, տենանք ինչ տարբերակներ կա, ինչ լուծում կարանք գտնենք։ Պարոն Փաշինյան, Կարելի է ցավոտ մի քանի հատ թորներս երեխեքին մի հատ հարց ունեմ, շնորհակալություն։ Համեցեք։ Բարի երթ, բարի երթ։ Երեխուն թխվածք է։ 2 տարի է դիմում եմ գրել էլ ցանցին։ Լարերը ծառների մեջով եթում է, հեսա վերքավաքի ժամանակ է։ Կոպիտ ասած ոչ մեկը բանի տեղ չի դնում, ցավոտ տանում։ Մի հատ կոորդինատը վերցրու պարոն Պետրոսյանին փոխանցենք, էլի բարձրավոլտա թե սովորական։ Սովորական է, բայց ծառերի մեջով եթում է, հոսանքը ոչ մեկը բանի տեղ։ Հեսա կասենք պարոն Պետրոսյանին կասենք։ Օրինական է։ Լրիվ օրինական, ես 20 տարի ապրում եմ, շնորհակալություն։ Հա ջան։ Բարև հայրիկ ջան։ Լավ եք։ Էլում, էլում, էլում։ Դե գնացինք ժողովուրդ ջան։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ է, լավ է։ Երեխուն մի հատ թխվածք։ Մարկ էլի պարոն Փաշինյանին նայ, մեռնեմ քեզ։ Դու գիտես սրտի կան է։ Մարկ էլի նայ, Մարկ։ Պարոն Փաշինյան ջան, ես էլ Օհանավանի համայնքի ժողովրդի մեր անլի շնորհակալություն ենք հայտնում։ Մեր գյուղի դպրոցը ճանապարհը չէ, չի սարքվել, դեռ կսարքվի, ցավը տանեմ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր երազանքի դպրոցը կառուցելու համար, մեր ճանապարհները վերանորոգելու համար։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, գնացիք կհանդիպենք, կհանդիպենք։ Օրվա վեր։ Վարչապետ, Նիկոլ, վարչապետ։ Ժողովուրդ, դե օրվա վերջ 7-ից կես աշտարակում հանդիպում ունենք, հույս ունենք բոլորդ կգաք։ Հաջողություն ձեզ, պարոն Փաշինյան ջան։ Մի հատ գնացեք։ Պապին ջան, մատ ինձ էլ նկարել, էլի վարչապետ է։ Բայց ես էլ եմ ուզում նկարվել, Որ սկսեցինք ուշանում ենք, ուշանանք արդեն լավ ենք, այս քարտեզը ձեզ։ Շնորհակալ ենք ժողովուրդ ջան, լավ եղեք։ Ուշի Օհանավան խաչմերուկում չնախատեսված հանդիպում։ Սիրում եմ բոլորիդ։